Հայաստանի տնտեսությունը բաղկացած է շատ փոքր տնտեսություններից, դրա համար այսօր չի կարելի, եթե չվերցնենք միայն հանքարդյունաբերությունը, մնացածը փոքր տնտեսություններից ձևավորված տնտեսություն է։ Դրա համար հիմնական լոկոմոտիվ ասելը դա շատ հարաբերական է։ Ես վստահ եմ, որ պետք է լուրջ աշխատանք տանել միջազգային խոշոր ձեռնարկություններ ներգրավել Հայաստանի տնտեսության մեջ տարբեր ուղղություններով, դա էլ երևի կլինի այն ձեր ասած հիմնական լոկոմոտիվը, որ արագ առաջընթաց ապահովենք։ Կարելի է զարգանալ այդպիսի փոքր տեմպերով, մի քանի տոկոս տնտեսական աճով, բայց մի քիչ ավելի արագ քայլեր են այդ ուղղությամբ պետք, ավելի լուրջ աշխատանք է պետք, այսպիսի հասկացողություն գոյություն ունի, զբաղվել ավելի շատ մակրոէկոնոմիկայով։